խաղում ենք, ինչ է, ինչ էր։ Ես գոնե չեմ։ Ես գոնե իմ երեխեքի ծնունդի օրերը գիտեմ։ Չեմ զանգում քեզնից հարցնում։ Արե մի հատ ասա Լուսին 22 թիվ թե 20։ Բժշկի տեղն եմ։ Ես գոնե իմ հարազատ քրոջ համար կիսուր չեմ։ Որ սպասեմ տենամ ինչն է Նիտո անում, որ փնթփնթամ հետևից խոսամ։ Այս երեխեքը ինչու նասկի չեն հագել։ Նասկի չեն հագել, որովհետև հանում են։ Ինչ կապ ունի, դու հագցրու։ Ես գոնե չեմ գնում աերոպորտ, չհասկանում եմ հավաքվել, вообще ես ինչ գործ ունեմ այդտեղ, սամոլյոտս թռնում է ու հելնում եմ, հետ եմ գնում տուն։ Ես գոնե որ գնում եմ աերոպորտ, թռնում եմ։ Ես գոնե որ գնում եմ մատնահարդարի մոտ, որոշած եմ լինում ինչ գույն եմ քսելու, ոչ թե զանգում եմ մի ժամ քրոջս ականջին, սև քսեմ, բայց սև որ քսեմ, սևը բաց չի է, բաց գույն եմ ուզում։ Հա, բայց չեմ էլ ուզում, է, բաց գույն լինի։ Ես գոնե ճամպրուկս ճանաչում եմ ու անկապ բագաժ ստանալուց չեմ կանգնում սպասում։ Ու երբ որ կողքից ասում են՝ «Դի քոնը», չեմ նարե, դիմը չի։ Ես շատ եմ պայքարել փող ստանալ։